Արա խեղճ ծառուկյան, արա այս ինչ օրն ընկավ այստեղ են։ Չա եղել։ Ոնց ինչ ա եղել, ոնց ինչ ա եղել։ Ամուսնացավ ախպեր, կորցրինք, մի իրանին է կորցրինք։ Վահան, հեռախոսդ կտես TikTok նկարեմ։ Չէ, Լուիզ, իհարկե չեմ տա։ Ինչի։ Որովհետև չի կարելի, դու պետք է դաս սովորես, գնա դաս սովորի մի Բայց հատ։ դասերը բրծել են։ Դասերը բրծել են, գնա գիրք կարդա ուրեմն։ Ինչ գիրք։ Հաստ գիրք, մեջը թերթերով ու բան գրած։ Որը։ Վայ Լուիզ, չեմ տալ հեռախոսը, գնա։ Ախր ես արդեն ինչ եկել եմ, Վահանի մազերի չափ գիրք եմ կարդացել։ Ինչ ա ուզում ինձ այդ քաչալը։ Վաչ։ Հեռախոսդ կտես TikTok-ներ նկարեմ։ Չէ, Լուիզ ջան, սցենար եմ գրում։ Հեռախոսով, թե տենց ես ասում, որ չտաս։ Լուիզ ջան, ես հեռախոսից դիկտաֆոնի մեջ լիքը մտքեր ունեմ սենց ձայնագրած, լսում եմ բանը, դրանց վրա մտածում եմ։ Ստենդափի իդեա, որ փոքր տարիքում որ միտեղ գնում էինք մամայից հետ պիցցանոց կամ համբուրգերանոց, վերջում սեղանի տակից որ փողը տալիս էր ես հաշիվը փակեմ յանի տղա եմ։ Այս սաղետի ջոգին որ դու տվիր ում համար Այս շատ խնդալ է, ճիշտ որ ում համար է, դեռ այն մատուցողն էլ է явնի ջոգում, որ այս աղվամազ բեղերով վրա չեր կարա հաշիվ փակել ձենը։ Այդ տարիքում ու դուս փող։ Տեսար։ Արման գոնե դու կտաս։ Միանշանակ չէ։ Ինչի։ Որովհետև այս հեռախոսով նկարում ենք մեր սուրբ բլոգը, ես չեմ տա դու իրան կեղտոտ ես քո կեղտոտ TikTok-ներով։ Մի խոսքով ես գնում եմ ման գալու, հա։ Ուր ես գնում Լուիզա։ Գյուղա մեջ։ Գյուղա մեջ ինչ կա։ Քեզ ինչ։ Stop լա։ Ինչ է հեռախոսը տեսա հարց օգնում ես TikTok ես նկարում։ Եթե չես խոսել էլ ռադ քաշի կադրից։ Ես քո հետ էլ չեմ խոսում։ Որս Նիկոլեսի խաղերա տալի արա ոնց է դզում։ Ինչ Նիկոլ։ Դերասանուի Նիկոլ Քիդմանը։ Դզեց։ Շատ լավն է։ Ապե Զուքարանը զասարանի եղավ ոնց որ։ Ոնց զասարանի եղավ։ Ինչ է սարե ախպեր։ Ոչի բանապե ինչ պետք է անեի։ Կարող է թուղթը սկսե մեջը։ Հա։ Արա ոնց հավաճը ջաներ, ով է թուղթ գցում ախպեր զուգարանի մեջ։ Բա ուր են գցում ախպեր թուղթը զուքարանի մեջ գցելու համար է։ Արա ախպերը եկա վեդրոն զուգարանի կողքը չես տենում ախպեր, որ զուգարանի մեջ ես գցում, դրա համար է զասարանի ա եղել։ Որ էլի սկսար հակահիգենիկ բաներ խոսալ, էս նկարում արա, ախպեր թուղթը նախատեսված է զուքարանի մեջ գցելու համար, ինքը լուծվում է ախպեր մեջը։ Բա որ լուծվում է խի զասարանի եղավ ախպեր։ Որ ես շատ գիտեմ ախպեր, մեծ սանտեխնիկ կանչի մունատ գալու տեղը, թող գա մեծ սարքի ախպեր։ Ախպեր կարամ կանչեմ, բայց կուզես։ Հա ախպեր ասում եմ, որ ուզում եմ, որ ասում եմ, բան։ Բա չէ, գյուղում մի հատիկ սանտեխնիկ կա։ Ոդի բեբութն ախպեր, կանչեմ։ Զուքարանը որ փչացավ, ինձ թված դրանից ավելի վատ բան չի կարա լինի իմ կյանքում։ Ես սխալվում եի։ Բեյբութ կարա լինի։ Բեյբութ։ Բարլուս ձեզ ապը։ Յա, բայնուս բեբութ ախպեր։ Ինչ այլ է ինձ հիշել եկելի։ Ա զասարանի եղել բեբութ ջան։ Որո։ Որ մեկը տայել է ճիշտն ասեք։ Ինչ կապ ունի ինգեր։ Բայց կարող դու ես ելը։ Ախպեր, հա ես եմ եղել զուքարանում, զասայինի եղավ ջուրը քաշեց։ Ախպերս քիչ կերելի արա։ Արա ստենցը գիտե, արա ստենցը գիտե, որ քո մի օր դուրս են գալու ջրի երես, այ ախպեր, արա։ Ախպեր դու եկել ես ըստ իմը դու սանտեխնիկ ես, էլեկտրիկ ես, թե ով ես ախպեր։ Կարում ես սարքես ընկեր, գնա սարքի ախպեր։ Ախպեր կարենալը կարում եմ, բայց դու մանրակրկիտ ասա ոնց է լավ։ Որը մանակրկիտը, դրա մանակրկիտը որն է ախպեր, ասում եմ զասային եղավ ախպեր։ Ախպեր կարող եմ էջ թուղթ ես գցել։ Ախպեր իհարկե գցել եմ, բա ուր պետք է գցեի, չեմ հասկանում։ Բայց կողը վեդրո չկա դրա համար դրած չեմ ջոգում։ Ախպեր զուքարանի թուղթը ընկեր նախատեսված է, դրա համար է կոչվում զուքարանի թուղթ, որտեղ ինքը լուծվում է ախպեր։ Արա մի նկարելի Արման, ես էլի կոմենտ ման են գրել, ասեն հակահիգենիկ թեմաներ։ Այս դեր շոու բիզնեսի 10 տղերին գիտեմ ամեն 20 կիլոմետրով թուղթ եք օգտագործում ախպեր արա։ Դու հաստատ մի թուղթը վեկալ ես ծալե դրել ես մեջը, որ սա ջուրը չճպալա վերև։ Արա ընկեր, արա ասեմ ավելին ախպեր, այն պրծնում այն կլորնել եմ գցել մեջը, որտեվ հիմա կա հատուկ նախատեսված լուծվող է դրանցից ձևա է ինչ ախպեր, դա գցել ջուրը քաշել եմ ընկեր։ Բրիշ լուծվող ձև ախպեր, այս կարանտինորով
թղթի գինը հասել է ոսկու գնին, դու ասում ես ձև, ախպեր, ինչ ես խոսում, չխնայողաբար օգտագործեք։ Ախպերը տես ծանր մի տար թուղթ անգեր։ Ապա դու կարում ես սարքես ընկել։ Սարքի ախպեր։ Ախպերս բեբությանները ամեն ինչը կարում են սարքենի տարբերություն ոմանց։ Դե սարքի ախպեր քել լուծի մեր հարցը ընկել բան անենք։ Լավ, նայ ոնց են կանում ախպեր, ես եմ եթում եմ կանալիզացիա, տրուբեքը բացում սլիվ անեմ, դե բեսամ գործ եմ անելու։ Դուք կնեք ստե հանկարծ ջուրը ոչ մեկ չքաշի։ Всё, դες ելնում եմ գործ անեմ, ջուրը ոչ մեկ չքաշի։ Մենք ենք մենակ չենք քաշի։ Արունս խման սաղարը ինչ անեմ, մտնում խալածելնիկի մեջ, որ արունս սառը խմեն հագենան։ Ապետ բեբութը ընկեր, մենակ պրոբլեմ ապը ինքը բերում, ինքը քայլող պրոբլեմ ապը։ Ինչ ա եղել Լուիզ։ Գնացել եք յուղամաճ ինչ-որ մի հատ տղա հետևիցս կես ժամ եկավ։ Ո՞վ է։ Չգիտեմ, ձեռնակ չեմ։ Ստեյա։ Չգիտեմ։ Ուր է այդտեղ է Լուիս։ Էս երեխեն։ Վայ ազիզը։ Ինչ ա եղել ապերես։ Նախճիկը դուրս եկել է։ Ինչ ես, Լուիս հələ գնանես, հələ փագի դուրը։ Ինչ ես խոսում տղա ջան։ Ես քեզ էստե հումում կուտեմ, ոնց դուրս եկել Ես է։ կարա։ Յարին է ոնց խոսում է։ բան մի րոպե լարիստ են։ Ախպերս երեխա յարը մի գորգրան գեր, ես կշփվեմ հետ ախպեր, ես երեխեք հետ շփվելու ձևերը գիտեմ։ Ազիզ ջան, ինչ ա եղել, մի հատ կասես ինձ։ Ապերսե չի դուզում, քելը գնանք շենք հետ է։ Քելե։ Իբր իմ վամպիրները ինձ քիչ էին, մի հատ էլ մոծակ ավելացավ։ Հա, Արսեն ջան, ինչ ես ասում։ Սիրտս կապել է քրոջ հետ անգեր։ Սիրտը։ Մեզ հետաքրքիր չի քո սիրտը։ Մենք հարստամ, հա։ Դուր։ Դու էլ ես տղա, ես էլ եմ տղա։ Դու էլ ես սիրե, ես էլ եմ սիրում։ Հիմա ես էլ քո նման մի հատ տղա եկի ասում եմ սիրտս կապել է, մտի դրությանս մեջ անգեր։ Ապեր, Լուիզը փոքր է, ինքը սենց բաների հետ կապ չունի։ Ապեր, ես իդ լավ գիտակցում եմ, վարսող իր այդ պիժամա խոսամ իրար հասկանանք, կարող այդ աղջիկ ուրիշ ձև ա մտածում, ես դու իրա փոխարեն որոշում։ Լուիզը 12 տարեկան անդամեն է, ինքը չի կարա որոշում կայացնի։ Տարիքի ինչ կապ ունի։ Դու вообще քանի տարեկան ես որ ես խոսում ես։ 8 8 տարեկան ես եկել ես հերիք չի Լուիզն է փոքր։ Հələ մի հատ էլ դու ես Լուիզից 4 տարի փոքր, հասկանում ես գոնե դու։ Ապեր, սերը տարիք չի հարցնում։ Բա ինչ է հարցնում քո սերը, вообще դու ինչ ես հասկանում 8 տարեկանում։ Ապեր, ես քեզ նոր ասեցի, տարիքի ինչ կապ ունի, 5 տարեկան համճարել կա 80 տարեկան էշել։ Ես գժվեցնում ես կտորից կուտեմ ես քեզ իստե հանգստացի մի հատ։ Դավայ գնա всё դու Լուիզի երեսը չես տենալու, գնա ստեղից։ Դուք սենց, հա, երկուսով վրա եք հասել ատամ եք ցույց տալի, գրմռում եք, հա։ Դե էլ սպասեք գնամ ես էլ իմ մեծ աղբորը։ Այ գնա Դու գնա ուզում ես բերալակը գժվեցես ես։ Այդ ինչ բառապաշար էր։ Այդ երեխեն կամ լիքը հայկական սերիալեր նայե, կամ ազգային ժողովի մի հատ նիստ։ Սաղորս փչացին արա, լակովներ արա։ Լուիզ այդ երեխեն քեզ ուրիշ բան ասել էր էլի ճամփին։ Լուիս ուր ես։ Լուիզ Մի վարքան հանգարեք լվացվան կասեք։ այդ ջուրը քաշ։ Արա բեբութը։ Ալո։ Արա մերրեմ կյանքի մեջ ենք Լուիսն էր աղբեր դες միամիտ քաշեց երեխեն հիմա ինչ անենք։ Արա ինչ եղավ վրետ եղավ աղբեր։ Արա կներես բերակոչարեց սաղարցան է։ Արա կներես մերրեմ կյանքի։ դու ջանդամ սպարծիվ կենարա։ Իսկապես շատ ծանր տարա, որ այդ պահին կողքը չէի ու չտեսա ոնց բեբութը մեջ եղա պրոստը։ Հան եկա մեծ աղբերս։ Արա ինչ են ուզում ես երեխեքում։ Մեծը։ Ես ու մեծ աղբերը, հա։ Մեռնեմ սրտիդ, ոնց որ մեր փոքրեր իրար չեն հասկացել, արի մի հատ առանձին խոսանք։
Մորը սարավեսի կատարվում, ես էիրա վախ Մեծ աղբերը փաստորեն իրենից մեծ էր ընդամենը 2 տարի ու 2 անգամ։ Ասա։ Մեռնեմ սրտիդ, ասենք դու դեռասան ես, բայց այդ վաբշե կապ չունի ինգեր։ Մա քո ընտանիքն ա, քո քուրն ա, դրա համար էլ եկել ենք ձեզի տենալու։ Ես չեմ ասում վաղվանից ինչ-որ ընկերություն կամ մատնաշնի, մինչև Լուիզը չմեծանա, ես ու դու չզգանք, որ վաղտնա, չեն շփվի։ Դե ձեր յաներն է գիտես, լիքը ջայ լակոտ մուկոտներ կան, եթե որ երեխուն հավայի չնեղացնեն, ուզում եմ իմ աղբերը լինի իր անվտանգության կապսուլը, որը կապահովի երեխու ազատ տեղաշարժը Կարբիի վարչական միավորի տարածքում։ Աղբերս, Արեսի չեք անում, արա։ Արա խնդում ես, դավայ ռադ եղեք։ Խախեք էլ չերևակ ստենել, արա։ Հա, դեռ մեն մեզանից էլ չնեղանաս։ Մենք մեր ձևերով կտենանք Լուիզին։ Արա փախեք անից տեսեք լեզին քսի կտամ բարեկները տարա։ Բացելի լեծին արա։ Մի քիչ էլ եթե ուժեղ խփեր ինքը, արդեն Լուիզի քուրը գլուխը կտրելու էր այդ երեխու։ Արեսի հարսոր ապը, էս ի՞նչ է։ Արեսի չեն անում։ Խելոք մնացեք, արա։ Որպես ինչ բամբիտ են անում, արա զուքարանի թողը։ Որպես ինչ են անում։ Խելոք մնացեք, արա։ Արա խելոք մնացեք։ Հալոուինին Ամերիկայում որ կանֆետ չես տալի, այդ ժամանակ են զուքարանի թղթերով տունդ բամբիտ անում, ստե որ աղջիկ չես տալի այդ ժամանակ։ Այսի շեղով մանյովրա։ Անանեսի շեղով մանյովրա հենա մտնում են ենյանից, բաղջային մտնում։ Ուր են։ Հենա բաղջային մտնում են ենյանից։ Անու զաբորների վրով թռնում մտնում էին, ապա ես տեսա։ Երեխա Ինձ է գալիս են արա։ Արա հեն են ապա, լնդրես նայ, մորս ա։ Սպեցնազն է, Ապես ի չեք անում։ Որեսը նինձաների պես գալիս են իը։ Խելոք հլը։ Խելոք մնա, տաղի տակած դիրի Օրեսի չկամ, ապե։ Ասի շառա, եկեք իմ հետևից։ Ապե հայս շարը ինձ հանգիստ թողեք։ Սա եւս մեկ ապացույց, որ այսօր ուժը Հայաստանում լրագրողների ձեռում է։ Ապե փագա դուրը։ Հա ոչինչ ես լուսամուտով կմտնեմ լար։ Վաու։ Սկզբից ինձ թվաց հայկական սերիալների տակ է մնաց այդ երեխեն, բայց ընդդեմ թույն բրյոմներ չեն անում։ Այդ ով այդ կարբեցի Ջեկի Չան արա։ Արա մենք այդ տարիքում պաղկվոցի էինք խաղում, արա ինչ երեխեք եք։ Արա իննա դու եք անում արա։ Արա ձեզ ասում եմ զուքարնի թուղթը ոսկու գին ունի, դուք վերել լցել եք տան մեջ արա, իմ իննա դու եք անում արա։ Արա մեջ եք բեբուջան երեխեքն են այդ ցավը։ Երեխեքն են ցավը տանը թափե։ Մհերի։ Դու ես արա։ Որ հերդ այդքան փող ունի զուքարնի թուղթ առնում արա, թող բերի պարտքերը ստարա։ Խեղճ երեխեք եք կտե բելլակս տե պատի տակ նարի շատ եք անում արա, դավայ հելակ ստոց։ Դավայ հելակ։ Արեշ բեբուտյա հելակ էտի տուստե։ Դավայ հելանք։ Ուրբան եղեք բեբու ջայն, որ ձեստե չենք թաղում։ Դավայ ապրես, բայց հելանք, վсё, դավայ ձեզ սաղովի հելանք։ Սորեսով կերեն ապերես։ Իրանք ապեր։ Յուղի ու շույի դպրոցի երեխեքն են, ձեզ հումում ուտելու են, իդեպ ասեմ։ Ապրես արա։ Ջոգիկ ես փրկի, չնայած ձեզ չէր հասնում գյոզալական սպարտիվ կես չասեմ ինչ արի։ Դե մենք չենք ախպեր Լուիզները։ Լուիզ ապ են երեխեն ներս մտավ։ Ինչ ա եղել։ Լուիզը ինձ ասաց, որ ինքը ինձ չի հավանում, որովհետև փուճուր եմ։ Ահա ասի շուն։ Ինչ ասեի։ Այդ նույն բանը մի քիչ շուտ ասեի, Լուիզ ջան, չբռնեին տաշեին մեզ հավային։ Մենք մեծագույն սիրով ու հավեսով շարունակում ենք նկարահանել Թովմասյաններ ռեալիթի շոուն հատուկ քեզ համար միակ խնդրանքը, որ ունենք դրա դիմաց,
բաժանորդագրվիր իմ YouTube-յան ալիքին եւ սեղմիր զանգակ առաջինը տեսնելու համար վիդեոները։ Իմ YouTube-յան ալիքին։ Արա մեկը ով աշխատի դու ուտես էլի։ Ինչու պետք է ուտեմ, subscriber եմ ուտելու։ Մի բաժանորդագրվիր իմ ալիքին։